Aprilie 21-ին Martunu Infotana tăgi unețaf, inovațion, hetazotuționării kentron, hasarakakan kazmakerputyan, genderain bărnuționării navazețum, țăragri șărgeanaknerum, kanxav haytararvats, lavaguin hodvats mărțanakabashkutyună. Inovațion, hetazotuționării kentron, hasarakakan kazmakerputyan, genderain bărnuționării navazețum, țăragri șărgeanaknerum, մենք այսօր հայտարարում ենք նախապես հայտարարված մրցանակաբաշխության արդյունքները։ Ասենք որ մրցանակաբաշխությանը հայտարարվել շուրջ 13 աշխատանք, որոնցից մենք ընտրել ենք 3-ը, եւ այսօր այդ 3 աշխատանքների հանձնման հանդեսավոր առողջությունը ձեր ներկայությամբ տեղի կունենա։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել Եվրոմիության ներկայացուցիչ Հայաստանում, քանզի այսպիսի ծրագրերը, հատկապես գենդերային բռնության նվազեցում ծրագիրը հովանավորվում է այս կազմակերպության կողմից, եւ եվրոպական արժեքները հանդիպեց Եվրոմիության ամրացվում եւ մուտք են գործում մեր կյանք, մեր իրականություն եւ դառնում են մեր իրականության անբաժանելի մասնիկները։ Մենք արդեն 1 անգամ սեմինար արել ենք, 1 անգամ քննարկում կատարել ենք գենդերային բռնության ուղղությամբ։ Ճիշտ ասած, առաջին անգամվա սեմինարի արդյունքները ծանոթ թեթևանելով ես հասկացա, որ ոչ բոլորն են համամիտ, որ կա գենդերային բռնություն կամ անհավասարություն։ Շատ-շատերը ընդունում են, որ մեր իրականությունների մեջ պարունակում են գենդերային անհավասարության տարեր, ոմանք ոչ։ Մի խոսքով ասում են, ճաշակն գեր չունի։ Ինովացիոն հետազոտությունների կենտրոն հասարակական կազմակերպության ներկայացուցիչի ողջույնի խոսքից հետո ձայնը տրվեց ժյուրիի նախագահ Մարտունու Ինֆոտան համակարգող լրագրող Վրույր Մալխասյանին։ Ողջունում եմ բոլորին, իսկապես ինձ էլ առջելի էր, հետաքրքիր էր հետևել ընթացիկ սեմինարներին, հատկապես իրավունքի բնագավառում ցանկացած քննարկում, եթե մասնակից է լինում երիտասարդությունը, հատկապես եթե տարբեր համայնքների երիտասարդությունը մասնակցում, այսինքն իմի բերելով իրենց համայնքներում առկա խնդիրները, նաև համադրելով, գտնելով ընդհանրություններն ու առանձնահատկությունները, շատ ավելի ողջունելի եւ գովելի է։ Ողջունելի է նաեւ թեկուզ եւ իրարից տարբերվող, թեկուզ եւ հակասական մտքերի իհայտբերումը, ինչը կա նաեւ այս աշխատանքներում։ Առանձնացված աշխատանքներից են, օրինակ, Անի Այրապետյանի «Շերշելյաֆեմ ֆրանսիական արտահայտություն» կամ «Ամեն ինչի պատճառը կինն է», Լիլի Բաղջյանի «Խլված դափքներ» և Մարգարիտա Գալստյանի աշխատանքը, որը նույնպես քիչ անց համառոտ կներկայացվի։ Շատ հետաքրքիր մտքեր կան արտահայտված, ինչպես նշեցի, գուցե հեղինակների որոշ կարծիքների հետ ինքս համամիտ չլինելով, բայց ամենայն դեպս հարգելով այդ կարծիքները, և մեջը ամենակարևորը հիմնավորում, տրամաբանություն և կենդանի օրինակներով արտահայտված տրամաբանություն կա, այսինքն առօրյայից կտրված չեն ձեր աշխատանքները, վերցված են այդ օրինակները առօրյայից, օրինակ Անիի աշխատանքում նաև կոնկրետ համայնքային, գյուղական համայնքի առօրյայից, ինչքան էլ նաև վերացական արտահայտություններ օգտագործվեն, այնուամենայնիվ հիմքում առօրյան է։ Իսկ մրցանակակիրների եռյակը հետևյալ տեսքն ուներ. Մարգարիտա Գալստյանը, Մարտունու Զանգակ հեռուստաընկերություն, Անի Հայրապետյան, Մարտունու Պետական քոլեջ ուսանողուհի և Լիլիթ Բաղիջանյանը, Մարտունու ավագ դպրոց աշակերտուհի։ Հետաքրքիր էր ու անակնկալ էր, ես շնորհակալություն եմ հայտնում կազմակերպիչներին, ժյուրիի անդամներին իմ աշխատանքը առավելագույնս գնահատելու համար, և կփորձեմ այս ուղղությամբ ավելի խոր աշխատանքներ կատարել, որը կազդի հասարակության կարծիքը փոխելու համար։ Սկզբից լսեցի ես սեմինարի մասին, շատ ուրախացա, որտեղ ես խնդիրը հիմա արդիական է, ու հատկապես մարզերում ու մեր տարածաշրջանում պետք է այդպիսի սեմինարներ կազմակերպվեն ժողովրդին, հատկապես կանանց, գոնե որոշ չափով իրենց իրավունքներին տեղեկացնել, ու ինչ չէ նաև տեղեկացնել իրենց իրավունքների խախտման մասին։ Եվ կարող եմ ասել, այս սեմինարը հաջողությամբ ավարտվեց, հասավ իր նպատակին, սեմինարին մասնակցեցին բավականաչափ երիտասարդներ, 2 սերի ներկայացուցիչներ, որոնք փորձեցին իրենց անմիջական կարծիքները հայտնել այս թեմայի վերաբերյալ, և հուսով եմ եկանան եզրակացության, որ կարելի է ինչ-որ քայլերով, միջոցառումներով հասնել այս, եթե կա այս խնդիրը, դրա վերացմանը։ Իմացա, որ գենդերային անհավասարություն թեմայով մրցույթ կա, որոշեցի փորձել ու գրավեցի 3-րդ տեղը։ Իմ հոդվածը գրելուց ես
Հիմնականում մտածեցի, թե ավելի ճիշտ է կոնկրետացնել գյուղական ոլորտով մեր շրջապատում կամ միջավայրում ինչ է կատարվում և կոնկրետացրել եմ հիմնականում իմ ապրելակերպով, իմ միջավայրով։ Թե մրցանակակիրները և թե կազմակերպիչները իրենց երախտագիտությունը հայտնեցին Եվրամիությանը նման ծրագրերը ֆինանսավորելու համար։ Քանզի այս ծրագրերն են, որ մարդկանց և հատկապես երիտասարդների մեջ ծնում են պայքարելու սեփական իրավունքներին տեր կանգնելու ունակություններ։ Թե սեմինարների և թե մրցանակաբաշխության ժամանակ սեղանին փոխփողում էր Եվրամիության աստղավոր դրոշը։